Հայաստանի պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ Ադրբեջանը շարունակում է ապատեղեկատվություն տարածել։ Ադրբեջանի ՊՆ հաղորդագրությունը, թե իբր ապրիլի 9-ի ժամը 10:40-ին Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները գրակ են բացել Սամանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Ներքին գործերի նախարարությունը հայտնում է, որ ապրիլի 8-ին ժամը 22:50-ի սահմաններում ադրբեջանական կողմից հրաձգային զենքից արձակված անկանոն և ոչ նպատակային գրակի հետևանքով վնասվել է Սյունիքի մարզի Տեղ գյուղի տներից մեկի տանիքը և պատուհանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ, քննարկվել են Հայաստան-Գերմանիա գործակցությունը, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների հետագա զարգացմանը վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին, վարչապետ Փաշինյանը նշել է, որ Հայաստանը պատրաստ է գնալ լուծումների 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում, 23 թվականի մայիսի 14-ին և հուլիսի 15-ին Բրյուսելում, նաև 23 թվականի հոկտեմբերի 5-ին Գրանադայում համաձայնեցված սկզբունքների հիման վրա։ Վարչապետ Փաշինյանն անընդունելի է համարել այդ սկզբունքները աղավաղելու ցանկացած փորձ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ֆրանսիայի Բուշ Դյուրոն դեպարտամենտի խորհրդի նախագահ Մարտին Վասալի գլխավորած պատվիրակությանը։ Զրուցակիցները կարևորել են Հայաստանի ու Ֆրանսիայի քաղաքների միջև գործակցությունը զբոսաշրջային փոխայցելությունների խթանումը։ Անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրների և դրանց լուծման քայլերին։ Այդ առումով կարևորվել է միջազգային գործընկերների կողմից աջակցության ծրագրերի իրականացումը։ Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանն անդրադարձել է Տավուշի մարզից Ադրբեջանի տարածքները հանձնելու մասին, մայրաթոռի հայտարարությանը նշելով, որ այն իրականությանը չի համապատասխանում։ Նա հայտնել է, որ այն տարածքները, որոնց մասին բարձրաձայնում է Ադրբեջանը, դե յուրե Հայաստանի տարածքում չեն և չեն եղել։ Հայաստանի տարածքից ոչ ոք իրավունք չունի և չի կարող անգամ 1 մետր հանձնել կամ զիջել այլ պետության, գրել է Չախոյանը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացը Տավուշից սկսելու մասով որոշում հնարավոր է լինի, եթե մնացած սկզբունքային հարցերի շուրջ կոնսենսուս լինի կողմերի միջև։ Այս մասին վերջնական որոշում չկա։ Խորհրդարանում լրագրողների հետ զրույցում այս մասին ասաց Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Անդրադառնալով հարցին, թե արդյոք որոշում կա սահմանազատումը սկսել Տավուշի մարզից, Գրիգորյանն ասաց. «Հարցերը դեռ քննարկվում փուլում են, վերջնական որոշում չկա»։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, խոսելով սահմանում տիրող իրավիճակից և կրակոցներից, նշել է, որ այդ կրակոցները մշտական կրակոցների տրամաբանության մեջ են, որը ոչինչ չի ասում։ Լրագրողներից մեկի հարցին, ինչ նպատակ են հետապնդում չդադարող կրակոցներն, արդյոք դրանք կարող են լայնամասշտաբ պատերազմի վերածվել, Քոչարյանը պատասխանեց, այդ կրակոցները դեռ չեն տալիս նման գնահատական տալու որևէ տրամաբանություն։ Եթե լայնամասշտաբի ինչ-որ բան լինի, մենք պետք է ամեն օր անենք ամեն ինչ, նախ չլինի այդպիսի զարգացումներ, լինելու դեպքում էլ այսօր են ինչ որ պետք է անենք, պետք է չթողենք վաղվա օրվան, որպեսզի կարողանանք դիմակայենք նման ցանկություններին։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե Դ Կոտինին X-ի իր միկրոբլոգում կիսվել է պոլիտիկո պարբերականի հոդվածով և նշել, որ Ֆրանսիան ունի ռազմական տեխնիկա, որը բոլորը հուսահատորեն ցանկանում են ձեռք բերել, և Ֆրանսիան այն տրամադրում է Հայաստանին։ Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման ճանապարհը բանակցությունների սեղանի շուրջ է, այդ մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարության ներկայացուցիչ Մեթյու Միլերը, պատասխանելով Բրյուսելյան հանդիպումից հետո հայ-ադրբեջանական սահմանի լարվածության մասին հարցին։ Ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի ղեկավարների հետ շփումները պետքարտուղարը հստակ նշել է, որ երկու կողմերի միջև անհրաժեշտ է երկխոսություն։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Ֆինլանդիա կատարած աշխատանքային այցի ընթացքում կլոր սեղան քննարկում է անցկացրել Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարարությունում։ Քննարկման անվտանգության խորհրդի քարտուղարը ներկայացրել է Հայաստանի արտաքին քաղաքականությունը, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացումը, ապրիլի 5-ին Հայաստան-Եվրամիություն ԱՄՆ հանդիպման մանրամասները։ Ազգային ժողովում իշխող խմբակցության պատգամավոր Սիսիակ Գաբրելյանն առաջարկել է դիտարկել Ռուսաստանից կատնամթերքի ներմուծումը արգելելու հնարավորությունը։ Նա նշել է, որ Ռուսաստանը իրենց մոտ չի թողնում մեր կատնամթերքը, իսկ նրանց արտադրանքը մենք ներմուծում ենք ամեն օր, երբ խանութ ենք մտնում, տեսնում ենք հայկական արտադրանքը կրճատվել է։ Պետական Եկամուտների կոմիտեն Հյուսիսային Մաքսատուն Վարչության Բավրայի Մաքսային Կետ Բաժնի և Արևելյան Մաքսատուն Վարչության Բագրատաշենի Մաքսային Կետ Բաժնի Մաքսային Ծառայողները կանխել են դեղորայքի խոշոր խմբականակների ապօրինի տեղափոխման դեպքեր։ Փաստի արդիվ Մաքսային Ծառայողները կազմել են Մաքսային Կանոնների Խախտման վերաբերյալ արձանագրություն, դեպքի արդիվ հարուցվել է վարչական վարույթ։
Զբոսաշրջության կոմիտեն հրապարակել է ընթացիկ տարվա մարտ ամսին դեպի Հայաստան զբոսաշրջային այցելությունների վերաբերյալ վիճակագրական տվյալներ։ Ընթացիկ տարվա մարտին Հայաստան այցելել է 154215 զբոսաշրջիկ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 159918-ի համեմատ։ 2024 թվականի մարտ ամսին դեպի Հայաստան առավել շատ զբոսաշրջային այցելություններ գրանցվել են Ռուսաստանից, Վրաստանից և Իրանից։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ ապրիլի 10-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Ի պատասխան Թուրքիայի սահմանափակող միջոցների, Իսրայելը կպատրաստի թուրքական ապրանքների ընդարձակ ցուցակ, որոնց ներմուծումը հրեական պետություն կարգելվի, քանի որ Անկարան միակողմանիորեն խախտել է գործող երկկողմ առևտրային համաձայնագրերը։ Այդ մասին հայտնել է Իսրայելի արտաքին գործերի նախարարը։ Նա նշել է, որ Ռեջեփ Էրդողանը հերթական անգամ զոհաբերում է թուրք ժողովրդի տնտեսական շահերը հանուն Համասի աջակցության։ Մեքսիկայում, ԱՄՆ-ում և Կանադայում նաև խաղաղ և Ատլանտյան օվկիանոսների մի շարք կղզիների տարածքում մարդիկ ականատես են եղել արեգակի ամբողջական խավարման։ Հաջորդ ամբողջական խավարումը կլինի 2026-ի օգոստոսի 12-ին և կընդգրկի հյուսիսային կիսագնդի մի մեծ հատված։ Չինաստանի նախագահ Սի Ցին-փինն ընդունել է այցով Պեկին ժամանած Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովին, ավելի վաղ Լավրովը հանդիպել էր Չինաստանի արտգործնախարարի հետ։ Սերգեյ Լավրովը նաև հայտնել է, որ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինն ու Սի Ցին-փինը մտադիր են հանդիպել Կազանում այս տարվա հոկտեմբերին կայանալիք BRICS գագաթնաժողովում։ Ռուսաստանի զինված ուժերի Իսկանդերի միջոցով Զապորոժե քաղաքում ոչնչացրել է ԱԹՍ-ների արտադրամասը և պահեստը։